Քաղաքաշինության պետական կոմիտեի կողմից մարզպետարանների հետ համատեղ իրականացվել է հանրապետությունում պետական և համայնքային սեփականություն ունեցող շինությունների, կիսակառույց վիճակում գտնվող շինությունների հաշվառում, ուսումնասիրություն, տեխնիկական ուրեմն հետազոտություն և դրանց վերաբերյալ կոնկրետ առաջարկների մշակում։ Այս որոշումով մենք հատավյալների բազան շտեմարանը հանձնում ենք մարզպետներին և գույքի կառավարման վարչությանը, որպեսի ներառվեն մարզային զարգացման ծրագրերում և պետություն մասնավոր համագործակցության շրջանակներում այս գույքը վերակառուցվի։ Ընդհանուր առմամբ մենք ուսումնասիրել ենք 205 կիսակառույց, որոնցից 147-ն ենք համարել, որ պետք է պահպանել և վերակառուցել, 58-ը պիտանի չէ, պետք է քանդվի, և արդյունքում, եթե կառուցեինք այնքան, ինչքան որ մենք հիմա առաջարկում ենք 165,000 քառակուսի մետր, կծախսեինք 35% ավել գումար, քան եթե հիմա սա պահպանենք և վերակառուցենք։ Ամեն երկ կիսամյակը մեկ կներկայացվի հաշվետվություն կառավարության այս մասով, խնդրում եմ աստատ։ Հարցեր, առարկություն, շատ լավ, տեսեք, շատ կարևոր գործընթաց ենք սկսել, 205 կիսակառույց շինություններից 147-ը ֆիքսել ենք, որ ինքը պերսպեկտիվա ունի, որի վրա կպահանջվի 34 քանի միլիարդ դրամ փող, եթե նույնը կառուցեին, կլներ 52.8. Պարոն Սահակյան և բոլոր մարզպետներին, պարոն Լոքյան, խնդրում եմ հետևեք, որ այս ակտիվը մենք տրամադրում ենք մասնավորին, ելնելով իրավիճակից, անհրաժեշտ ներդրումներից, պատրաստության աշճանից, առաջարկում ենք, որպեսզի այս ակտիվը ակտիվացնենք, առանց մեր կողմից փող ծախսելու։ Ինչ վերաբերում է 58 ակտիվները, որոնք ենթակա չեն, նույնպես հողատարածները տրամադրենք, որպեսզի մենք լրացիչ ծախս դրա վրա չանենք, ինվեստորը գա և այդ ծրագիրը իրականացնի։ Եվ 3 ամիսը մեկ հաշվետվությունը լսում ենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն, մյուս հարցը վերաբերում է Գյումրի պետական պարտավորությունների շրջանակներում, Ավետի գոտու քաղաքներում իրականացված բնակելի շինարարությանը, պարոն վարչապետ, այստեղ մոտ 558 բնակարան կա, որոնք դեռևս բաշխված չեն, ավելի շուտ բաշխված են, բայց սեփականաշնորված չեն։ Եվս 19 բնակարան Սպիտակում կա, Մարալիկում կա, որոնք եվս չեն բաշխված։ Խնդիրը նրանումն է, որ դեպքերի մոտ 55-60% դեպքում բնակիչները չեն հանձնել տոմիկները, որտեղ որ ուրեմն ապրում են, և տարբեր պայմաններով ձգձգել են։ Հիմա մենք այս որոշումով բոլոր այս գույքը հանձնում ենք ուրեմն համայնքներին, և այսուհետև նշված ժամկետից հետո, եթե համայնքներում բնակիչները դեռ նվիրատվության պայմանները մեր կողմից սահմանված խարեկանոնները չեն կատարում, այս պարագայում արդեն ամբողջ վճարները, որոնք առ այսօր ձևակերպման վճարները արվում էր ուրեմն կառավարության կողմից, կմնա իրենց ուրեմն վրա, և համայնքները այլևս ավելի գործնական քայլեր կձեռնարկեն, և պետության պարտավորությունները այլ տիպի ընտանիքների նկատմամբ, մասնավորապես զոհված ազատամարտիկների, հաշմանդամություն ունեցող անձանց, բազմանդամ ընտանիքների և այլն կիրականացնեն այս ֆոնդի հաշվին։ Խնդրում եմ աստատ։ Հարցեր, առարկություն, խնդրեմ։ Պարոն վարչապետ, եթե կարելի է մեկ օր ժամանակ, Սպիտակում մենք ոչ միայն բնակարաններ ունենք, այլ նկուղներ ունենք բավականին մեծ տարածքներով, որոնք նույնպես կախված են, գրանցման խնդիր ունեն, հանձնելու խնդիր ունեն, այս խնդիրը նույնպես ներառենք, քանի որ նույն բնակարանների պադվալների խնդիրն է, որոնք փաստորեն չեն սեփականաշնորվել և օգտագործվում են առանց վճարների, առանց այլ հարցերի։ Շատ լավ, ճիշտ եմ հասկանում, պետությունը բնակարանը նվիրել է, ոչ մի ֆորմալիզացված վիճակ չկա, ոչ մեկ չի ֆիքսել, հիմա տալիս ենք համայնքներին, ասում ենք գնացեք և ֆիքսեք դա, ձևակերպեք։ 558 ընտանիք հավաստագրով մտել են և ապրում են, բայց չեն սեփականաշնորել բնակարանները։
Բա ինչի՞ չենք շուտ տվել համայնքին։ Այդպեսի դեպք, այդ մեր առաջարկով ենք տալիս, որովհետև տարիներ շարունակ ընդդրվում է, և ինքներս էլ ասել ենք, որ վերցրեք ձեր գույքը և տնորինեք, այսինքն սա մեր առաջարկն է։ Շատ լավ, այլ հարցեր, առարկություն։